դեսպանը ըստ էության բավականին կոշտ քննադատության են ենթարկել Հայաստանի իշխանություններին, նշելով, որ կոռուպցիայի ու մենաշնորների պատճառով իշխանության ներկայացուցիչների վարած քաղաքականության հետևանքով ամերիկյան ներդրողները չեն գալիս Հայաստան։ Ինչ կասեք, ինչպես կարծական եք։ Մենք պարոն Ռեստանի գնահատականները ոչ այնքան որպես սուր քննադատություն ենք ընկալում, այլ որպես ջանասար գործընկերոջ առաջարկություն կամ առողջ քննադատություն։ Ես ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունների առանձնակի ուշադրության կենտրոնում են հակակոռուպցիոն միջոցառումները և Հայաստանի հետևողական ժողովրդավարությունը, դրա համար մենք ջանքեր ենք գործադրում օրենսդրական փոփոխությունների իրականացնել։ Եթե տեսել եք, այս մեկ տարվա ընթացքում մենք հակակոռուպցիոն մի քանի օրենսդրական նախաձեռնություն արդեն ընդունել ենք, որոնք դեռևս ավարտված չի այդ փուլը, և մենք պետք է շարունակենք Հայաստանում հակակոռուպցիոն գործողությունները նաև մեր եվրոպացի և ամերիկացի գործընկերների հետ և նրանց փորձը հաշվի առնելով։ Այդ իմաստով, այո, Հայաստանի Հանրապետության իշխանությունը երբեք չի ասել ու չի ասել, որ Հայաստանում չկան վատ երևույթներ, ինչպիսին կոռուպցիան է, ինչպիսին մենաշնորհն է, պարզապես այդ ամեն ինչի մեջ մենք պետք է տեսնենք, թե մենք ճիշտ ուղղությամբ ենք գնում, թե չէ, երեք էր ավելի շատ պրոբլեմ, թե այսօր։ Ես կարծում եմ, որ իմ սուբյեկտիվ կարծիքով այս օրենսդրական հակակոռուպցիոն մեխանիզմները, որ մենք ներենք դնում Հայաստան, և որը դեռևս պետք է ներդնենք, հնարավորություն են տալիս էլ ավելի արդյունավետ պայքարել այդ աղտի դեմ։ Իսկ ցանկացած ձեկրումը Միացյալ Նահանգներ մինչև Ռուսաստան ու ավստրալիական կոռուպցիոն երևույթներ, բայց մի բան եմ ուզում ասել, որ որևէ մեկը ավելի շատ շահագրգռված չէ, որպեսզի Հայաստանում ժողովրդավարական արժեքները զարգանան, քան Հայաստանի գործող իշխանությունները։ Մենք ունենք քաղաքական կամք, մենք ուշադիր կլսենք մեր բոլոր արտասահմանցի գործընկերների կառուցողական առաջարկները, և եթե կարիք լինի, նոր թափով կսկսենք այդ բարեփոխումների։ Ինչու են իշխանության ներկայացուցիչները, իշխանության հետ փոխկապակցված անձինք մենաշնորհներ ստեղծում տնտեսությունում, պարոն Շահմազանյան։ Ես շնորհակալ եմ, որ կարող են բոլոր հարցերին պատասխաններ տալ, նրանք ստեղծում են, չեն ստեղծում, կամ բարեփոխում են, թե բարեփոխում չեն։ Դրա համար երեք Արտակ Շահոյանը այսեղ խոսեց, Ռաբեր Պաշտոնյանը խոսեցին, ես ամբողջական ինֆորմացիան ունեմ և չեմ կարող բոլոր հարցերին պատասխան տամ, ես կարող ընդհանուր իշխանության փիլիսոփայության մասին խոսել, ես որպես ազգային ժողովի նախագահի տեղակալ կարծում եմ, որ մենք բոլորս պետք է շարունակաբար օրենսդրական բազա ստեղծենք, որպեսզի կոռուպցիոն, հակակոռուպցիոն գործընթացը մեր մոտ խորանա։ Եթե ևս մեկ անգամ կրկնում, եթե մենք համեմատության մեջ դրանք 2 տարվա առաջ, 3 տարի կամ 4 տարի առաջ օրենսդրական բազան են, և այսօր բնականաբար մենք կարող ենք արձանագրել այն դրական փոփոխությունները, որ կան։ Օրենքն այլ է, կիրարկումը այլ բան է։ Եվ մենք օրենքը դրա համար է, որպեսզի կիրառվի, և չի կարող օրենքը չկիրառվի։ Եվ մենք կարող ենք ասել, որ այո, մենք ունենք դրական տեղաշարժ։ Բավարար է, թե բավարար չէ, իհարկե մեզ էլ չեն բավարարում, բայց մի բան փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունը առնված են Հանրապետական կուսակցության իշխանության տարիներին, քայլ առ քայլ իրականացնում է բարեփոխումներ հակակոռուպցիոն ոլորտում, և դրանք պետք է լինեն շարունակական, և մեզնից որևէ մեկից որևէ մեկը ավելի շատ շահագրգռված չէ, որպեսզի մենք գնանք այդ ճանապարհով։ Մյուս կողմից ԱՄՆ հարգարժան դեսպանի քննադատությունը մենք ընդունում ենք իգիտություն, և կարծում ենք, որ մենք պետք է շարունակենք մեր գործընկերների հետ քայլեր ձեռնարկել, որպեսզի Հայաստանի հետևողական ժողովրդավարությունը ժողովրդավարությունը շարունակի։